Հունիսի 7-ին մեր ժողովուրդը պետք է գնա եւ ընտրություն անի հանուն եվրոպական մերձեցման։ Եւ դա կարող է անել նաեւ Հանրապետություն կուսակցությունը, որը հայտնվելով խորհրդարանում, վստահ եմ, կներկայացնի ծրագրեր, որոնք իրականալի են, ճանապարհային քարտեզ, որոնցով պետք է շարժվել, ինչը մեզ էլ ավելի կմերձեցնի, չեմ ասում առայժմ կդարձնի Եվրամիության անդամ, բայց ամբողջ աշխարհը կհասկանա, որ նոր աստղ է ծնվում քաղաքական երկնքում, եւ այդ աստղը Հայաստանն է, որը վաղ թե ուշ, երանի վաղ, դառնա Եվրոպայի ընտանիքի լիարժեք անդամ։ Մեր հանրությունը հունիսի 7-ին պետք է ընտրի հանուն Եվրոպայի։ Մենք այլ ուղի չունենք։ Եվ ոչ թե դա որպես այլընտրանք չունենք, այլընտրանքներ կան միշտ։ Ինչպես գիտեք, ցանկացած իրավիճակից կա երկու, առնվազն երկու ելք, բայց մենք պետք է գնանք այնտեղ, որտեղ մենք ծնվել ենք եւ որտեղ ապրել ենք եւ որտեղ մինչեւ ժամանակների վերջը պիտի լինենք։ Մենք պիտի լինենք Եվրոպայում։ Մենք ենք Եվրոպան։ Եվրոպան հենց մենք ենք։